Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ինձ շատ են մեղադրում, որ ես կտրվել եմ իրականությունից, չեմ լսում ժողովրդի ձայնը, ես այսօր որոշել եմ, ուրեմն հարթակը բացեմ, որպեսզի բոլորդ գաք ձեր կարծիքները արտահայտեք, քաղաքական այս իրավիճակից կամ հետպատերազմական այս իրավիճակից, որ այսօր ստեղծվել է։ Հարթակը բացել եմ, կոճակը վերջը տակը, այս որ նայում եք, երկու մարդուկ կա, մեկը վանդակի մեջ։ Եկեք ստեղ, տվեք ձեր հայցերը, ես ձեզ միացնեմ զրուցենք։ Իսկ մինչ այդ ինձ շատ են հարցնում հիմնադրամի գումարների մասին, ասում են պահանջեք, որպեսզի գումարները ետ բերեն, պահանջեք, որպեսզի ուրեմն գտնեն այդ գումարները։ Գիտեք ինչ, ինձ համար մի քիչ ոնց ասեմ, հասկանալի չի էս իրավիճակը։ Նախ առաջին հերթին, եթե հաշվի առնենք, որ պատերազմական շրջանում առնվազն 20 միլիոն դոլար էր պետք օրական, եւ մենք 44 օր եղել ենք պատերազմի մեջ, մենք խոսում ենք 1 միլիարդ դոլար ծախսի մասին, միայն պատերազմի վրա, էլ չեմ ասում պետության վրա, քովիդի վրա եւ այլն։ Եվ ասենք 1 միլիարդ դոլարի կտրվածքով որ նայում ենք 170 միլիոնը այնքան էլ մեծ թիվ չի երևում, դա մեկ։ Երկրորդ 10 միլիոնը ենթադրենք 170 միլիոնը տվե 17 դոլար է գալիս մարդա։ Իսկ եթե ենթադրենք, որ ոչ բոլորն են տվել, այլ տվել են միայն ուրեմն 1 միլիոնը, 10 միլիոնից 170 դոլար է գալիս մարդա։ Եվ ճիշտ է, բնական է, որ մենք ուզենալու ենք իմանանք, թե որտեղ են այդ գումարները եւ այլն, բայց համահայկական հիմնադրամի հետ վերջին անգամ որ զրուցել ենք, հասկացել ենք, որ նախ ոչ բոլոր գումարներն են փոխանցվում, 30%-ը միշտ մնում է հիմնադրամի բյուջեի մեջ, մնացածը ապահովել կառավարությունը ասել է, որ փոխանցվել է կառավարությանը եւ կառավարությանը պատերազմի ժամանակ հարցնել ինչ ես արել, ինքը պետքա որ ասենք ցուցակ չգրի, էլի ու տա հասկանալի է, դա նորմալ է բոլորիս համար, որ կարան տենց հարցերը ուրեմն ուղղակի չբարձրաձայնվի, առնվազն այս պահին 70 դոլար է գալիս եւ ճիշտ է հարցերը կներեք, ես գիտեք ինչ ես իմացրեցի, որտեղ ստեղ մարդիկ կան, որ ամբաղ գալիս գրում են ու ես իրանց բլոկ եմ անելու։ Եթե այդքան դուք եք, ներողություն։ Ուղղակի չբարձրաձայնվի, առնվազն այս պահին։ Եթե այդքան ուզում եք գաք ձեր կարծիքը արտահայտեք, խնդրեմ, միացրեք, ես ձեզ միացնեմ, դուք ձեր կարծիքը ասեք։ Եթե պետք է գաք անկապ գրեք, ներողություն, հաջողություն պետք է ասեմ ձեզ։ Ահա։ Եվ քանի որ գումարների մասին խոսեցիք, եկեք մի հատ հետաքրքիր բան ասեմ ձեզ, որ այս վերջերս իմ ընկերներից մեկն է ինձ ուղարկել այս հաշվետվությունը, ու ես այդտեղ ասենց շատ հետաքրքիր բաներ եմ տեսել, որ ուզում ենք փող գտնենք, էլի, եկեք մի հատ այստեղ էլ մի հատ փող գտնենք ու հասկանանք, թե ինչքան վատ են ռեսուրսները օգտագործել, օրինակ հենց մեկը այն նախկին իշխանավորները, որ այսօր պահանջում են հրաժարականներ։ Ուրեմն լույս հիմնադրամի մասին է խոսքը, կրթության էս հաստատության, որը լիքը մարդկանց է ուղարկել բարձր որակավորման կրթություն ստանալու համար։ Հիմա 2009-ից 2018 թվականը, նայեք, խոսում ենք ուրեմն Քոչարյան, Սերժ, Բարգավաճ, Դաշնակ, այս բոլոր կոալիցիոն, այս բոլոր գործոնների ուրեմն փողերի մասին, հա, իրանք ինչպես են տնօրինել, օրինակ մեկը հենց էս հիմնադրամի գումարները 509 հոգու ուղարկել են ուրիշ երկրներ, ասենք հիմնականում Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Անգլիա ուսուցում ստանալու 509 հոգու, որոնցից 118 հոգին bachelor's degree են ստացել, 334-ը master's degree են ստացել եւ 47 հոգին doctorate degree են ստացել։ Ուրեմն հիմա հասկանանք, հիմնականում Գերմանիա 3 հոգի է գնացել սովորելու, Ֆրանսիա 2 հոգի, Անգլիա 162 եւ 262 եկել են Ամերիկայի Միացյալ Նահանգներ սովորելու։ Հիմա նայենք ինչի վրա են հիմնականում այս մարդիկ սովորել։ Հեսա ասեմ։ Հիմնականում, ուրեմն 47 հոգի սովորել են օրենք, 63 հոգի սովորել են management,
մեծերն եմ կարդում էլի, քաղաքագիտություն 63 հոգի, տարբեր գիտություններ 59 հոգի, так, բանը ճարտարապետություն 37 հոգի, տնտեսագիտություն 37 հոգի, մնացածը ասենք 15, 16, 26 հոգի էլ մաթեմատիկային սովորեմ։ Հիմնականում ուրեմն այք ընդամենը 6.28%-ն են, որ computer science են, կամպյուտերային համակարգչային այս բանն են սովորել, գիտությունը, 11.59 հոգին, որ սովորել են գիտություն, սովորել են քիմիա եւ biology, բանը, քիմիա եւ կենսաբանություն։ Համարյա 11.6 բանը տոկոսը։ Եվ այդ 11.6%-ից, 11.6%-ից ոչ մեկ aerospace engineering, ասինքն բան, օդային ինժեներություն, մեխանիկական ինժեներություն եւ էլեկտրական ինժեներություն չի սովորել 0%, 0, ասենք ոչ մեկ այս գիտություններով չի հետաքրքրվել։ Իսկ մեզ ինչ էր պետք, դրոններ սարքելու համար, ռազմաարդյունաբերություն սարքելու համար, մենք հենց այս 3 մասնագիտություններ պետք։ Բայց Հայաստանին ոնց հասկացանք պետք է եղե մենակ բան, իրավաբաններ, որ իրանց բանտերից լավ ազատեն, տնտեսագետներ, որ լավ մանևրները սովորացնեն, ոնց կարելի է թալանել ակուրատնի օրենքով, պետք է եղել մենեջմենտ, որ այդ ամեն ինչը իրանց համար, այդ բիզնեսները իրանց համար մենեջ անեն։ Ասենք այս մասնագիտությունները շատ կարևոր եղել այդ կառավարությունների համար։ Իսկ ինժեներինգը ընդհանրապես այն ռազմաարդյունաբերության ոլորտում հեչ հետաքրքիր չի եղել այս մարդկանց։ Ու գիտեք ինչքան գումար է ծախսվել, հիմա ասեմ, եթե մոտավորապես հաշվենք, հա, 25,000 ենթադրենք այս կրթությունը, որ ես ուղղակի չլսված թիվ եմ ասում ձեզ։ Ամերիկայում 20,000 երևի չկա կրթություն, բայց ենթադրենք 25,000-ով եթե հաշվենք, այս բոլորի ծախսերը, մոտավորապես 28.500 միլիոն դոլար է ծախսվել։ Եթե ճիշտ հա, մենք մի քիչ մեծ թվերով հաշվենք, որ ավելի ռեալիստական, հա, մոտավորապես 80 միլիոն ԱՄՆ դոլար է ծախսվել։ 80 միլիոն ԱՄՆ դոլար։ Փողենք ման գալի, եկեք ման գանք։ Ու իսի հիմնադրամներից էլ մեկն է, պատկերացնում եք, սենց ինչքան տեղեր կա, որ այսենց մեր ռեսուրսները մսխվել է, որ կարելի է ման գալ ու գտնել։ Ինչպես կարելի էր այս գումարները օգտագործել, միջալուց ասեմ, այս մարդկանցից շատերս հետ չեն եկել Հայաստան, որտեղ գնացել են դե մնացել են, այսինքն Հայաստանի հարկատուների հաշվին մարդիկ գնացել են կրթություն են ստացել եւ ոչ մի պարտավորություն չեն ունեցել այս գումարները հետ վերադարձնել բյուջե։ Ոչ մի բան։ Այս հարկատուների տված այս, չգիտեմ, 30 միլիոնից մինչև 80 միլիոն այս դոլար, այս գումարները գնացել է սենց օդի մեջ ծվրվել է։ Ու ոչ մեկ չի եկել իր գիտելիքները Հայաստանի մեջ չի դրել։ Կարող շատ քիչ թվով մարդիկ հետեկած լինեն, դե կոնկրետ տեղեկություն չունեն, բայց մեծամասնությունը չեն եկել։ Պարտավորություն էլ չեն ունեցել, այս գումարը եթե չեն գալու, հետ դնեն երկրի մեջ, զարգացնեն երկիրը, գոնե հետ վերադարձնեն գումարը։ Էդ էլ չեն արել։ Հասկանում եք, որ մենք պետքա դասեր քաղենք այս ամեն ինչից եւ առաջ շարժվենք։ Իմիջիալոց, եթե այս մարդիկ ուղարկվեն Գերմանիա, ուսուցանվելու։ Գերմանիայում կրթությունը կամ ձրի է կամ շատ էժան։ Ոչ թե 509 հոգի, 509-ներ, մի րոպե նայեմ։ Ընդհանուր թիվը։ Մի այդքան, 509 հոգի։ Ոչ թե 509 հոգի կստանային այդ կրթությունը, այլ 2870 հոգի։ 2870 հոգի եւ չէր ծախսվի 30 միլիոնից 80 միլիոն դոլար, այլ կծախսվեր ընդամենը 17 միլիոն դոլար։ Եվ այդ մարդիկ պետքա պարտավորվեին ետ գալ երկիր եւ զարգացնել երկրի էկոնոմիան, որը մեր էկոնոմիայի մեջ եթե դրվեր իրանց աշխատավարձերը, իրանց բոլոր այդ ռեսուրսները դրվեր շրջանառության մեջ երկրի մեջ, պետությանը կտային մոտավորապես 70 միլիոն դոլարի օգուտ։ Ես 509 հոգու կտրվածքով եմ ասում։ Եթե 2870 հոգի լիներ ավելի շատ։ Եվ եթե չէին գալու իրանք հետ, իրանք պարտավորվում էին տոկոսներով ետ վերադարձնել այդ գումարը, որ տրվել էր իրանք Հայաստանի հարկատուների կողմից իրանք կրթության համար։
Դրա համար շատ կարևոր է, որ մենք նայենք այս ամենը, մեր ռեսուրսները ինչպես են օգտագործվում։ Հիմա ձեզնից մի քանի հոգու ես միացնեմ, Կարեն Մարտիրոսյանը Բարև Կարեն ջան։ Ողջույններ։ Ոնց ես։ Շատ լավ եմ, այսինքն հարաբերական իմաստով, այսինքն ես ուզում եմ ամենաառաջինը ողջունեմ քեզ, ողջունեմ մեր հետևորդներին, ուզում եմ ցավակցեմ մեր ազգին շատ մեծ կորուստ, մեր զոհված ազատամարտիկների, ուզում եմ իրանց ընտանիքներին համբերություն մաղթեմ, մեր ազգին։ Ու ամենակարևորը ես գիտեմ մի բան, որ մենք մեր պատմությունը նայելով դժվար օրեր շատ ենք տեսել, բայց միշտ պատով ենք եկել այս օրերին։ Հիմա նայում ենք շատ հին ու նոր են անում, շատ մոռանում են հներին, քննադատում են նորերին, վերջ էլի շատ տարբեր գաղափարախոսություններ ա գնում, մեր իմաստը որն է, մեր գաղափարը որն է, պահպանել մեր հայությունը, հայեցիությունը ու մեր հայկական պետականությունը։ Ես նստած մոռանում եմ, որ այս դժվար օրերին թե Ամերիկա բնակ հայերը, թե Եվրոպայի հայերը, թե Ռուսաստանի հայերը համախմբվել էին մի գաղափարի շուրջ, կապել էին իրար, այսինքն ունենք զադաչա, ու այդ զադաչան ամեն մի երկիր հարցով կատարել, ամեն մի երկիր, պարտվել ենք, ամեն ինչ իր անունով ասենք, այո, պարտվել ենք, ցավալի է, ոչ մի հայ, ոչ հոգեբանորեն, ոչ ֆիզիկապես, ոչ մի տեսակի չի կարող համակերպել, բայց մենք հետ ենք բերելու ամեն ինչը, էլի, տենց դուխից ընկնելով հարցին լուծում չեն կարա տան։ Հիմա պրոպագանդայա գնում, էսի թշնամի է սրա սենցը, էնի թշնամի է նրան ենցը եւ այլն եւ այլն։ Ես մի քիչ կուզեի մեր ժողովրդին խնդրեի մի քիչ մտածենք այս մասին, էլ որտեղ դուք միշտ մտածել ա էլի Հայաստանի մասին, որովհետեւ այդ հերոստացիով, որ այդ խայտարակություն վիճակները տենում են, այսինքն ես անձամբ Մոսկվայի մասին եմ ասում, գնում ենք Տարգովի ցենտրներ կան, որ թուրքերը մեծամասնություն են, երկերը միացրած, Փաշինյանի տենքու հորը, տենքու մորը, կներեք էլի մի քիչ էս պարզ, ինչ կա տենց եմ ուզում։ Մեկ էլ միամիտ մտնում են Facebook, նույն բառերը լսում են հայերից։ Դա մեզ պատահ։ Մենք ինչքան կարանք խոսել մեր վատին, բացի մեր հայերից տարածենք ամբողջ աշխարհում, եթե վատն է։ Պոլիտիկան ասում, ինչ քաղաքական հայացքներ ունեմ, դա պահում եմ իմ մեջ, որտեղ ես ունեմ լսարան չեմ ուզում, էլի նավյազը բտանեմ։ Բայց ես միակ մի բանի եմ, որ այդարդ հերիքա մերոնց հանենք պուբլիչնի, խայտարակվենք պուբլիչնի։ Հիմա մեզի պետք է համախմբություն, միանանք իրար, սարքեն Ղարաբաղցի հայ, Երևանցի հայ, તો ես իմ Որդեի հայ, ես զարմացած իսկական որովհետև Քրիստին ջան 70-100 հազարանոց միտինգ արիք, ամեն տեղից հայեր կային, մի գաղափարին չէին հավաքվել, մի ուղղությամբ չէին հավաքվել, մի ցեղին չէին հավաքվել, էդի չէր մեր գաղափարը, դե բերեք հիմա այդ գաղափարախոսության հավաքվենք, պահպանենք մեր պետականությունը։ Ես նորից եմ ասում, ես ոչ մեկին չեմ հանում դնում իմ գլխին, են մեկին իջացնում կամ ինչ-որ մի բան, բայց նապակաս չանում, մենք խոսում ենք, այսինքն մենք այսօր խոսում ենք մեր Հայաստանի Հանրապետության իշխանությունից, որը այսօր լուծում է, այսինքն որոշումներ ա կայացնում մեր ճակատագրի մասին ու մենք իրան ամբողջ աշխարհում ներկայացնում ենք որպես դավաճան։ Ես Այմարդ, եթե դավաճան է, վստահ եք, որ դավաճան է, դե բացի ամբողջ ազգով չենք հելնում, ասենք դավաճանը հելի գործից մեկին բերենք նստացնենք։ Մենք պատերժկա չունենք, ես նայում եմ խոսք օրինակ մեր ղեկավարությանը, օնլայն պրեզիդենտների խոսան, այդ մարդը, որպես մարդ եմ ես ասում, շփոթվածքի հեռախոսն մոռացած իր ջեբը։ Ոչ են կողմից պատերժկա ունի, ոչ էլ կողմից ոնց։ Մենք եկեք հանգստանանք, այդ ամեն ինչը պահենք, նորից եմ ասում,
կյանքի պատմության դավաճանը միշտ դավաճան է մնալու, ազգասերն էլ ազգասեր է մնալու, դրանում բան չի փոխվելու, բայց հիմա այս մենք պատերազմ ենք կրվել, մենք զոհեր ունենք, մենք գերիներ ունենք, մենք դիեր ունենք օտարի մոտ արդեն, որպեսզի բերենք, հողարկավորենք, այդ պրոբլեմները թողած, որ այդ ուժով, որ մենք այդ պրոբլեմներին անցնենք, հավատացեք մի օր շուտ այդ արդյունքի կհասնենք, այսինքն մենք այդ ուժը ներ ենք դնում, ես հասկանում եմ անհետ կորած գերիների ընտանիքների, ես ինչ ուզում են իրանք իրավունք ունեն անեն ու ասեն, բա մնացածը, բա մյուսները, ես նորից եմ ասում, ազգի պատմության մեջ դավաճաներին միշտ գնդակահարությունը քիչ է եղել իրանք որ անում, ազգի դավաճանը, դա պրոստը խոսքեր չի էլի, էդի դաժե շատ վախենալու բառեր է, որ ասում են էլի այ մասին, ու մենք ենքան հեշտ ենք սկսել այդ բառեր արդեն իրար հանդեպ մրցել, Կարենջան ձեները ես նորից քիչ ջան, ով մի բան խոսում է, իրանց սրտով չի, կլեմոն կպցնում են ազգի դավաճան ու գնաց, ես զարմանում եմ, այմա նյուժելի մենք ես մեր սխալներից դասեր չենք քաղել, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, ոնց ասեմ, աղաչում եմ ձեզ, միացեք իրար, որ մենք կարողանանք մի գործ անենք, այդքան որ կիսվեցինք, 30 տարի մենք կիսվել ենք, մենք կիսվել ենք պատերազմից հետո 90-ական թվականներից Լևոն Տեր-Պետրոսյանի վախտով, դրանից հետո կիսվել ենք Ռոբերտ Քոչարյանի վախտով, դրանից հետո կիսվել ենք Սերժ Սարգսյանի վախտով, կիսվում ենք Նիկոլ Փաշինյանի վախտով, ցավերը տանեմ, բերեք գոնե այս անգամ, եթե էդի ձևի համար, բերեք ձևի համար չկիսվենք, կպնենք իրար, այդ գաղափարին կպնենք, որտեղ մենք այս մի գաղափար ունենք, մի գաղափար, պահպանենք ատամներով մեր հայկական պետականությունը, ժողովուրդ, ես նայում եմ SMS-ները, որ ասում են, ոնց կարելի է հայի բերանով հելնի բար, ուռա, մենք եկվում ենք Ռուսաստանի կամ Ամերիկայի կամ Եվրոպայի կողմ, դա այդ բառն է դավաճանություն, գործնել պետականություն, տալ պետականություն ու դրա վրա ուրախանալ, ինչի համար, որ կրիզիտը շատ են տալու, որ Աման ավել ես ուտելու, բա են հասկացողությունը, որ ասում ենք, սաղ հույր ենք, մեկը ետնալու ենք Հայաստան, մի քիչ տենց ազգային բանով խոսամ էլի, բա այդ գաղափարը, բա մեր հերոսները, մենք անկախացանք 88-ից սկսած շարժը, անկախացանք մենակ մնացինք, ոչ մի բան չունենք, ոչ փող, ոչ զենք, ոչ մի բան, մի գաղափարի վրա հավաքվեցինք ու պատմական հաղթանակ կա։ Կարենջան, հիմա կիսված է։ Ես քեզ մի հատ անջատեմ։ Բնական ճակալներ դիր, նորից միացի։ Okay։ Լավ, խառաջ։ Ժողովուրդ ջան, Կարենը շատ հետաքրքիր բաներ էր ասում, շատ ճիշտ բաներ էր ասում։ Նախ այդ գումարային հարցով մի երկու բանի ասեմ, հետո կասեմ Կարենի անդրադարձ կատարեմ Կարենի ասածներին, այդ գումարայինը, որ ես ասեցի, այդ մանավանդ գումարը, ես ուղղակի մոտավորապես որոշեցի, քանի որ ես Ամերիկայում եմ ապրում եւ կրթություն ստացել եմ, եւ bachelor's degree եմ ստացել, եւ A degree եմ ստացել, ես արդեն մոտավորապես պատկերացնում եմ ինչքան կլինի այն համասարները, որտեղ իրան գնան սովորում են, ինչքան կլինի գումարը կրթության եւ ամենակիչով եմ հաշվել եւ ամենաշատով եմ հաշվել։ Այտենց եմ ասում ինչքանա ծախսվել։ Մոտավորապես 28 միլիոնից մինչեւ 80 միլիոն։ Եվ հաշվի առնելով որ նրանց մեծամասնությունը Հայաստանում, Ամերիկայում են սովորի 262 հոգին, արդեն կարելի է պատկերացնել։ Մնացածը Անգլիայում, իսկ այ Գերմանիայում կրթությունը կամ անվճար է կամ շատ էժան է։ Եթե իրանք ուղարկվեն Գերմանիա, սովորել որ շատ բարձրակարգ համալսարաններ ունի Գերմանիայում, կարելի է ուրեմն տնտեսել այդ գումարների վրա եւ ավելի շատ մարդկանց ուղարկել որակավորման եւ հենց ինժեներինգի, ինժեներական ոլորտում, որ մենք այսօր ռազմաարդյունաբերություն ունենայինք։ 2009-ից 2018 թվականը մի հատ գոնե նմուշի համար շրջանավարտ այդ ոլորտում չեն ունեցել։ Սրա մասին է խոսքը։ Մի հատ գոնե օրինակի համար։ Եվ չգիտեմ,
այստեղ ես ուղղակի զզվում եմ, էլի, որ գասից է հայհոյանք եք տալիս, ինչ հաճույք, ինչ բավականություն եք դուք ստանում դրանից։ Ինչքան մարդ պետք է անինքնասեր անթասիվ մեկը լինի, որ գա ասենք, եթերի ժամանակ հայհոյանք գրի։ Ու իրան ասենք, դրանց իրան ավելի բարձր տղամարդ զգա։ Դուք դες հայլու մեջ հետո ոնց եք նայում։ Կարում եք նայեք։ Ես օրինակ ձեզանից զզվում եմ արդեն։ Չնայած մարդ պետք է մի քիչ ինքնասություն արա, որ իրան զզվի հետքանց հետո։ Իսկ ինչ վերաբերվում է Կարենի ասածներին, այո, մեզ այսօր ղեկավարը պետք որ հայամետ լինի, ոչ թե ռուսամետ կամ արևմտամետ, հայամետ, հայերին միավորող, իրար հետ բերող։ Այսօր մեր միակ զենքը, որ մենք ունենք, եւ փաստացի պատերազմի ժամանակ հասկացան, դա այնա, որ մեր միասնականությունն է։ Ես ասել եմ, էլի եմ ասում, եթե Ադրբեջան ունի նավթ, մենք ունենք սփյուռք, իսկ սփյուռքը ունի լիքը ռեսուրսներ։ Այն որ Հայաստանից ուղարկում են ուրիշ երկրներ, որ իրանք որակավորում ստանան, սփյուռքի ամբողջ երիտասարդությունը այդ համալսարաններում սովորում է։ Առանց Հայաստանի Հանրապետության բյուջեից մի կոպեկ ծախսելու։ Եվ կարա գա այդ իր հմտություններն ու տաղանդերը դնի Հայաստանում, թեկուզ կոնտրակտային ժամանակավորապես։ Ուսուցանի մյուսներին սովորացնի դնի սարքի գնա իր փորձով, իր կրթությունով եւ այլն։ Ասենք ինչի չեն հրավիրվում այդ մասնագետները Հայաստան։ Ինչի Սփյուռքին մենակ հիշում են այն վաղ, երբ որ փողային օգնություն է պետք։ Ծրագրեր ինչի չեն մշակում ներառելով Սփյուռքի տաղանդներին եւ կրթված մարդկանց։ Ոնց պիտի հասկանանք մենք, ոնց կարելի է այս մարդկանց միավորել Հայաստանին, հայերին, ոնց կարելի է միավորել։ Այ որ միավորվենք, այդ ռազմաարդյունաբերություն էլ կունենանք։ Ժամանակ էլ չենք ծախսի։ Ոչ թե Հայաստանից կուղարկենք մի քանի տարի կսպասենք, որ այս մարդիկ գիտելիք ունենան հետ գան, այլ արդեն հենց այս պահին կարանք այդ մարդկանց հրավիրենք Հայաստան աշխատելու։ Ու պրիտոմ կարանք էդի անենք Սփյուռքի փողերի հաշվին։ Նույնիսկ Հայաստանը աշխատավարձել այդ մարդկանց չի տա։ Կարա դրվի մի հատ ֆոնդ, որտեղից վճարվեն այս մարդիկ եւ կան աշխատեն եւ կան զարգացնեն այդ ոլորտները։ Ու Սփյուռքը ասում է, ես ուզում եմ դա անեմ, բայց ինչի օրինակ այսքան տարի ոչ մեկ չի լսել Սփյուռքին։ Ինչից են վախեցել։ Ինչի չեն ներգրավել այդ մարդկանց երկրի պետականաշինության գործում։ Բա ուրիշ տեղ ասում եք, դա բոլորիս հայրենիքն է։ Բա որտե բոլորիս հայրենիքն է, թողեք մենք էլ մեր հայրենիքը կառուցենք։ Այո, մենք պիտի Կարենը շատ ճիշտ էր ասում, մենք պիտի միավորվենք, միասնական լինենք, իրար հետ լինենք, որ կարողանանք այդ ծրագրերը իրականացնենք։ Առանց միասնական լինելու, օրինակ ինչ է նշանակում քաղաքական հարցեր լուծել այս այդ պատերազմական շրջանում։ Խայտարակություն է սա ուղղակի։ Պատերազմը համակացրել է ամեն տեսակ բյուջե, այլ COVID-ի մասին չեմ խոսում։ Տնտեսական ճգնաժամ, անգործություն, ձմեռա դիմացը, վառելիք չկա, գումար չկա մարդկանց ձեռը։ Էլ չեմ խոսում գերիների մասին, հազարավոր վիրավորների մասին, զոհվածների ընտանիքների մասին, քանի ընտանիք է մնացել առանց կերակրողի, առանց հոր։ Փոխանակ նստենք այդ հարցերը լուծենք, ամեն մեկս մեր գործով զբաղվենք, միավորվենք, դրել ենք ինչ քաղաքական հարց ենք լուծում, ու պրիտոմ առանց որևիցե առաջարկի։ Ոչ մի ծրագիր, ոչ մի բան, ասում ես այդ համաձայնագրի դեմ ես բողոքում, համարում ես դավաճանություն։ Փոխելու ես այդ համաձայնագիրը, ասում են ոչ։ Եվ բալին չենք փոխում իշխանությունը։ Եթե ամեն ինչ մնալու է նույնը, քաղաքական ասպարեզում չի փոխվելու ոչ մի բան։ Այդ համաձայնագրի մեջ չի փոխվելու ոչ մի բան։ Բան չենք փոխում կառավարությանը։ Այսինքն դու արի տակ շագանակները վեկալ, հետո ես գամ սիրուն նստեմ էտի ուտեմ, հա։ Ես էփեմ ճաշը, դու արի կեր, ես մարսեմ։ Լավ էր էլի։ Ու ոչ մի տեխնացու, ախր ինչ տեխնացու առաջ են քաշում, ուղղակի զավեշտ է հնչում հասարակության մեջ։ Եթե այսօր լիներ նորմալ քաղաքական գործիչներ ասպարեզում, հնարավոր ասենք, այո, եկեք մի հատ ուրիշ տեղ նայենք, մի հատ ուրիշ հայամետ գործիչ ունենք, որ նվիրված է ու ապացուցել է իր վարքով ու բարքով քաղաքական
ասպարեզում, որ ինքը կարա երկիր այս տաներ իրավիճակից հանի։ Եկեք մի հատ Իրան փորձենք կառավարությունը տանք, հետ պատերազմական շրջանում մեծ փոփոխություն անենք, հույս ունենալով, որ այս մարդը խելացի է, հայամետ է, չգիտեմ, ազգը իրան շատ սիրում է, Իրան փորձենք։ Բայց հետ պատերազմական շրջանում, երբ որ լիքը խնդիրներ ա դրված ազգի առաջ, իշխանության կռիվ անելը դա դավաճանությունից էլ վատ բան է։ Այսօր ամեն գնով պետքա պահել հայոց պետականությունը, ճիշտ ասեց Կարենը։ Բայց ոնց պահենք, եթե այս ձև, իմիջիալոց ասեմ ձեզ, ցելի այնակիցներ, այն ինչ որ Facebook-ում այսօր կատարվում է, դա այնքան էլ իրականություն չի։ Ես օրինակ որ Ամերիկայում էի, որ լսում էի ինչ էր կատարվում, ասում եմ, oh my god, երկիրս քանդվում է, տառապում էի։ Եկել էի Հայաստան, տարուկես առաջ, այս ամառ չէ, դրա նախորդ ամառ։ Ամուր սարի հարցով մեծ, ես նայում եմ Facebook, մեծ ցույցեր լինելու, երթեր լինելու, փակել են փողոցները, չգիտեմ ինչեր Երևանում են բանանում։ Ասում եմ, այս մեծ բան է էլի եղել։ Համարդ ես կենտրոնում եմ ապրում, մեկին չեմ տեսել։ Ես կենտրոնում էի ապրում այդ ժամանակ։ Հանգիստ քաղաքիրակյանքով շարժվում էր, ոչ մի ցնցումներ չէր լինում, բայց Facebook որ մտնում էր, իմանում էր երկիրը քանդվում է։ Նույնն էլ հիմա է։ Հիմա մի քիչ իհարկե վատ է, քանի որ մենք այդ ցույցերի հետ միասին նաև այլ խնդիրներ ունենք, եւ ցույցերը մի քանի ուղղությամբ են ընթանում։ Գերիների հարցով ցույցեր կան, զոհվածների ծնողները, կողքից օգտվում են քաղաքական դիվիդենդներ քաղողները եւ տանում են քաոսի ու խառնաշփոթության։ Ինչ որտեղ ինչ որ ցույցեր կարաս հասկանաս։ Հետ պատերազմական շրջանում կլինեն այդպես բաներ։ Եվ գերիների հետ կապված, եւ զոհվածների հետ կապված, եւ վիրավորների հետ կապված, բայց քաղաքական թեմայով ցույցերը ես անկարող եմ հասկանալ։ Դա պետականությունը հարվածի տակ դնելա, որ դավաճանությունից ավելի վատ է։ Դա ոչ թե մի Արցախի հողերի մասին է խոսքը, այլ արդեն ընդհանուր Հայաստանի կորստյան մասին է խոսքը։ Ցնցումների տանել պետականությունը այս իրավիճակում Հայաստանի ամբողջ հարցն է եւ 3 միլիոն ժողովրդի վտանգելու հարցն է դրված։ Էնել են պարագայում, երբ որ չկա ծրագիր ու չկա նորմալ տեխնացու։ Ուզում են գնա ու վերջ, բա հետո, բայց հետո վաղվա համար ինչ որ ծրագիր կա, գիտեք ինչի չկա։ Որովհետև իրանք վաղը չեն տեսնում, իրանք ապագա չեն տեսնում Հայաստանի համար։ Վաղը իրանք հետաքրքիր չի։ Կարևորը հիման է, որ հանեն այս կառավարությանը, որ իրանք հետևից ընկնող չլինի։ Գողոնը հետ բերող չլինի, իրանք դատող չլինի։ Թե չէ ապագայի համար իրանք ապագա չեն էլ տեսնում, դրա համար ապագայի համար ծրագիր չունեն։ Ինչի համար ժամանակ վատնեն, ապագան ոտը չկա իրանց համար այդ ապագան Հայաստանի համար։ Եվ եթե մարդը Հայաստանում ապրող քաղաքացին իրան ուզում է մի թեթև հիշացնի, իմիջիալոց ասեմ Ժորժյան, որ ես իմ կարծիքն է, սա իմ թիմի կարծիքը չի։ Ես իմ թիմում ունեմ մարդիկ, որոնք ունեն իմ հակառակ տեսակետները։ Բայց մենք կարողանում ենք թիմային այսօր աշխատենք, անկախ մեր քաղաքական ունեցած հայացքներից։ Եվ մեծ պրոյեկտների շուրջ ենք աշխատում այսօր, որ շուտով կասենք։ Մի քիչ դանդաղ է գնում, ես չեմ ուզում այդքան դանդաղ գնա, բայց դա ինձանց կախված չի։ Ասածս ինչ է, որ եթե մենք կարանք ունենք քաղաքական տարբեր հայացքներ, պրիտոմ տարբեր համայնքներից, ասենք նույն կուլտուրայից չենք, նույն երկրում չենք, լրիվ տարբեր իրավիճակներից այս մարդիկ կարան գան իրար հետ աշխատեն, կարան նաև Հայաստանի քաղաքական գործիչները։ Եթե ամեն մեկը իր գործով այսօր զբաղվի, մարդու իրավունքների դատարաններ գնա, պահանջի գերիների հարցը բարձրացնի, չգիտեմ, այդ դատի տան Ադրբեջանին, պահանջեն այդ բոլոր այդ վնասները, այդ գործերով փոխանակ զբաղվեն, այսօր աթոռակռիվ։ Ու էսի տանելու է մեր ժողովրդի կործանման, մեր պետականության կործանման։ Եվ ցանկացած քաղաքացի իրան պիտի հարց տա։ Եթե ես այսօր գնամ այս ցույցին, ինձի վաղը ինչ է սպասում։ Եթե այս քաղաքացիները իրանց այդ հարցը ժամանակին տված լինեին, երբ որ 5000 դրամ վերցնում էին գնում էին այս կառավարություններին, այս որ հիմա ցույց են անում, որ Լուսանցկից դուրս են մնացել, իրանց ընտրում էին։ Ու այս քաղաքացիները օրինակ մեկը լույս հիմնադրամ որոշում են, որ իրանց ադվոկատներ են պետք ու էկոնոմիստներ, այլ ոչ թե ռազմաարդյունաբերություն զարգացնող ինժեներներ։ Այ դրա հետևանքով է, որ այսօր այդ նույն մարդկանց երեխեքը զոհվել են Արցախում, որովհետև չունենք ռազմաարդյունաբերություն։
5000 դրամ վերցնելով մենք մեր այսօրվա սերունդն ենք դրել վտանգի տակ։ Չենք ներդրել, դրել են ասաբնյակներ են կառուցել ժողովրդի թալանած փողերով, չեն դրել զենք առել։ Այ դրա համար է եղել այսօրվա իրավիճակը, որ եղել է։ Ու մեկը թող չասի կառավարությունն է, մինչև մատը տնգես, մի հատ քեզ տնգի այդ 3 մատը քեզ ա ցույց տալի։ Որտեւ այս ժողովրդի շատերը 5000 դրամով ընտրել են այն նախկին իշխանություններին, որոնք այդ դղյակներն են կառուցել, որոշումներ են կայացրել, որ դա ավելի անհրաժեշտ ու կարևոր է։ Եվ որի հետևանքները այսօր մենք տեսանք պատերազմական իրավիճակում։ Ու հիմա էլ այն մարդիկ, որ գնում են ցույցի, իրաց այդ հարցը պիտի տան։ Փողով են գնում, թե լավ նկատառումներով են գնում, բայց պետք է իրաց այդ հարցը տան։ Ես այսօր որ գնում եմ իմ արարքից հետո վաղը ինչ հա լինելու։ Քանի միլիոն մարդու է իմ արարքը վաղը դնելու վտանգի տակ։ Քանի հազար հոգու մարդու մահվան պատճառը դառնալու իմ այսօրվա արարքը։ Եթե մարդու մոտ մի քիչ բարձրանա պատասխանատվության զգացողությունը, պետականամետ մտածողությունը, ոչ թե իմը, ոչ թե մերը, այլ մեր ընդհանուրը, հայինը, ազգայինը, պետականը, այն ժամանակ այսպես բաներ չի լինի։ Այն էլ այս տեսակ ճգնաժամային իրավիճակների մեջ։ Տակտեղը սարի քեզ տամ ազիս, տակհանաս, չվարվես մենակ։ Մի հատ խոսք կա անգլերենով, քեզ մի քիչ ուսուցանեմ, էլի, կրթությունդ բարձրացնեմ։ Ասում է երբեք մի համեմատի քո ներքինը դիմացինի արտաքինի հետ։ Որովհետև դու չգիտես այսօր իմ տեղը տաք է, թե սառն է։ Ինչի վրա հիմնվելով ես ասում, որ տաք է։ Դե որ այդքան տաք է, արի քեզ տամ։ Так. Անուշ Մաթևոսյանին փորձենք միացնենք։ Իմ այսօրվա գերական նպատակը, որ երկրում լինի միասնություն, որովհետև այս ճգնաժամային իրավիճակում, երբ որ մենք դեռ լիքը հարցեր ունենք չլուծված, մտածենք այդ հարցերի լուծման ուղղությամբ, այլ ոչ թե մտածենք թե որը ինչ շահ պետք է քաղի այս իրավիճակից։ Ոչ թե մեր մասին մտածենք, այլ մտածենք ես փորձում եմ ընթացքում նաև միացնեմ մարդկանց։ Ես իմ հարթակն է, իմ ձենը պետք է լսվի, Աշակ Թոմասյան, քո ձենը հաստատ չի լսվի, Վազգեն Մանուկյանի նկարն էլ հետևոտ, այնպիսի պատվավոր բան է։ Okay, արդեն պարզ է, եթե Վազգեն Մանուկյանը քո տեխնացուն է, ոնց որ ասում են, լրիվ պարզ է։ Եթե տենց կոնտրոլնի բան է, էլի, մի բան խոսում ես, ձենը տակ տեղից է գալի։ Դե տակ հա եկեք մի հատ։ Դուք ինչ գիտեք Սփյուռքի քաշածը։ Մի հատ եկեք տեսեք ինչքան տակ հա։ Մի հատ համոզվեք, հետո նոր ասեք։ Շոժան, ոչ մեկի չի հաջողում միացնել, մի քանի հոգու փորձեցի։ No, I'm not wasting my time. Իրոք ժամանակս ափսոս է տենց մարդկանց նես պատասխանելը։ Ուշադրության կարիք ունեն այսօր շատ մարդիկ։ Մենք ախր որպես հասարակություն պիտի հասկանանք, որ բոլորս ունենք
այդ պատասխանատվության ոնց որ ասած փաստը Արմեն Ադրյան ձեզ միացնենք չի աջողում Ժորժան երկու հատ եմ փորձում եթե չմիացավ անջատեմ արդեն Բարև ձեզ Բարև ձեզ, հազար բարի ձեզ, ինչպես եք? Բարև ձեզ, լավ եմ, շնորհակալություն, դուք ինչպես եք? Շատ լավ, շնորհակալ եմ։ Դուք որտեղից եք զանգում? Ես Ֆրանսիայից եմ զանգում, Այո, ուզում եմ մի հատ մեծ շնորհակալություն ձեզ ասել, որ այդքան հայրենասեր եք, այդքան հզոր եք, այդքան Ամերիկայով մեկ խառնեցիք, ամեն ինչ արեցիք, մեր ձայնը բարձրացրեցիք։ Հպարտ եմ ձեզանով ու յուրաքանչյուր մեր ամեն հայերով, որ գնացին քայլերը արեցին, այդ ամբողջ ռեզուլտատները ունեցաք։ Հպարտ ենք ու շնորհակալ ենք յուրաքանչյուրի։ Այդ նույն քայլերով, մտածմունքով նաև մենք ենք ստեղ առաջ գնում, սիրելիս։ Փորձում ենք ինչ-որ բան անենք ու ցանկանամ ձեր հարթակից եւս շնորհակալություն հայտնել նաև մեր Եվրոպայի ժողովրդին, որ այդքան իրանք մեծ ներդրում ունեցան ու առաջ գնացինք։ Այսինքն այս պատերազմական ամբողջ ընթացքը մեզ էլի համախմբեց։ Հիմա ցավոք սրտի ինձ թող բոհեր են եղել, որ մենք կարևորից տարանջատվում ենք։ Ցավոք մեր ժողովուրդը կարևորից տարանջատվում է։ Մենք տղերք ունենք հլվոր, որոնք որ կյանքի ու մահվան փուլում են։ Ռազմագերիներ են, մերոնք են, այն տղեկն են, որ գնացել են մեզ են պաշտպանել ու պաշտպանում են։ Մենք իրավունք չունենք իրանց մոռանալու, հայեր ջան, իմ ջիգարով հայեր ջան, այդ ձեր ջիգարը բարձրացրեք, մեր տղեկին պետքա հետ բերենք։ Իրան գնացել են մեզի պաշտպանելու համար, մենք հիմա պետքա գնանք իրանց հետ բերենք։ Սփյուռքի հայություն ջան, կներեք էլի ձեզանով ուզում եմ խոսամ մեր հայերին, ուզում եմ հորդորեմ։ Մենք ապրում ենք այնց երկրներում, որտեղ որ իրավունքը կա, օրենքը գործում է։ Պետքա խելացիորեն միանանք ու ըստ մեր երկրներին, որտեղ որ ապրում ենք, այդ երկրներից օգտվենք, օրենքի ուժով մեր հայությունությունը պաշտպանենք, մակարդակով, հարգանքով, յուրաքանչյուր երկրում ապրելու երկրին հարգանքով գնանք մեր տղեկին հետ բերենք օրենքի ուժով։ Քրիստինե ջան, ես այսօր ձեռնարկել եմ ստորագրահավաք, գիտեմ որ դուք եք շատ ակտիվ ու էլի հպարտանում եմ։ Ստորագրահավաք եմ կազմակերպել Եվրոպայի մասշտաբով, դիմել ենք մարդու իրավունքների եվրոպական դատարանին, ես իմ ընկերների, փաստաբան ընկերների հետ։ Դիմել ենք նրանց հատուկ դիմումով, այսինքն Եվրոպական մարդու դատարանում կա մի կետ պատերազմական երկրների սիտուացիաների հետ կապված այն ծայրահեղ սիտուացիաներում իրենք կարող են վարչություն ստեղծել, կոմիտե ու ուղարկել պատերազմող երկրներին հենց տեղում։ Շատ մտահոգ դիմումներ են եղել դատարանում, բայց այս դիմումը հենց այն քայլն է, որ մենք ուզում ենք այդ կոմիտեն ստեղծվի ու գնան մեր տղեկին հումանիտար, բժշկական, իրավաբանական, չնչին գոնե օգնություն անեն, բայց նաև նամակը կարաս մի հատ ինձ փոխանցես, մի հատ ծանոթանամ, որտեղ մենք էլ այդ մարդու իրավունքների գրասենյակի հետ կապ ենք հաստատում, մենք էլ ենք աշխատում մի հատ նամակի վրա, բայց մենք email campaign ենք ուզում անենք, հա, ես եթե կուզենամ ծանոթանամ էլի այդ նամակի բովանդակությամբ, Սիրով, մեծ սիրով։ Կիսվել իմ էջում ձեզ օգնելու համար։ Շնորհակալ եմ շատ, անչափ։ Սիրով, ես ձեզ կուղարկեմ Messenger-ով, ինքը ֆրանսերեն է, որտեղ Messenger-ով Ինչպես կուզեք։ Լավ, ես կապեմ, ոտ Messenger-ով այնքան բարդ է համար։ Լավ, դուք ոնց կցանկանաք։ Լավ, անձնական։ Հետա դուք։ Ես կզանգեմ ես եթերից հետո WhatsApp-ով։ Սիրով, Քրիստինե ջան։ Չգիտեմ ինչ ասեմ։ Ուզում եմ, որ ժողովուրդ հայեր ջան, սիրենք իրար, միասին լինենք, սարեր ենք շրջում միասին։
խելացի ու գիտակցաբար քայլերով առաջ գնանք։ Խնդրում եմ, անկապ բաներ մի խոսացեք։ Եկեք այս քաղաքականությունից միջի հետ գանք։ Գնանք մեր տղերքին հետ բերենք։ Իրավունք չունենք մոռանալու։ Չունենք ոչ մեկը մոռանալու իրավունք։ Մեր զինվորի կողքին պետք է լինենք բոլորս։ Այն որ ես գիտեք ինչ, ես չգիտեմ, բախտի բերմամ թե պատահմամբ, բայց չգիտեմ, ավելի շատ բախտի բերմամ, ես էլի եմ ասել, հայտնվել եմ Սփյուռքում, բայց ես կնքվել եմ Շուշիում։ Այսինքն հիմա այս ինչ որ կատարվում է, էլի զարթում է իմ մեջ, հասկանում եք, ես հպարտ եմ դրա համար, ուրախ եմ, որ դառնում է անձնական, չէ՞։ Շատ անձնական, սիրելիս, շատ անձնական։ Ճիշտ է, ես շատ եմ սիրում Հայաստան, իմ երկիրը, իմ Մասիսը, իմ օդը, ջուրը, այն բիո ամեն ինչը, որ անգամ տատիրովկեք եմ արել միայն հայալեզու իմ մոտ, բայց չգիտեմ, շատ անձնական է, որտեղ որ լինենք, մեր գեները մեզ կանչում է ու լսեք ձեր գեներին, հայեր ջան, խնդրում եմ, մի կուրացեք, սա մեզ համար փորձություն է, Աստված, որտեղ Աստված իր սուրբ հողը միշտ փորձության է ենթարկում, իսկ մենք որպես նրա հետևորդներ, այլ հակառակորդը, որ փորձում է խափանի Աստծո ծրագրերը։ Բայց մենք ընտրված ազգ լինելով ուղղակի տեսնում ենք այդ մեր սեփական կաշվի վրա։ Ճիշտ է։ Այդ գիտակցելով մենք պետք է այս մեր աշկի կուրությունը հանենք, այդ թոզը հանենք ու պարզ նայենք Աստծուն ու հասկանանք թե ինչ է կատարվում ու գնանք գործենք։ Քնած չմնանք։ Չի անունը։ Այո։ Մի հատ հարց եմ ուզում տալ, ուզում ճիշտ եմ էլի, մենակ ես եմ ասես թե դու ես ասես։ Որ ասենք այս պատերազմից առաջ ու հետո քո արժեհամակարգը նույնը մնաց թե փոխվեց։ Իմ անձնականը ես նույնն եմ մնացել։ Արժեհամակարգը, արժեքները։ Արժեքները, չէ, տեսեք, օրինակ տես, այս օդը, որ շնչում եմ, արժեքավորում եմ, որովհետև այո, ասես Աստված իմ ինչքան շնորհակալ եմ ամեն օրվա համար։ Մարդու կյանքը, ես այսքան բան հասկացա պատերազմի մեջ, որ մարդու կյանքը ինչքան արժե զրկվել։ Ինչքան հեշտ է, ասենք հազարներով ինչ որ մեկի զավակին սիրտը բռնես հանես մեկի մեջից, ասենք ինչքան հեշտ է դարել ես ես ժամանակներում, ասենք այդքանը տեսնելով, որ ես տենում եմ այսօր, ես ուղղակի չեմ կամել այս ամեն ինչի մասին հանգիստ խոսեմ, կներեք ինձ, որ տեսնում եմ ես վիրավոր զինվորներին, ես չեմ կարում հանգիստ նայեմ այդ ամեն ինչին, փրթված է, ճիշտ է, Քրիստինե ջան, ու ոնց կարելի է, ասենք այդքան բանը տեսնելով դեռ մտածել քաղաքական կարիերայի մասին, իմ ու քո ճշտի մասին, ճիշտ եք, հայհոյանքի մասին, ոնց կարելի է այդքանը տեսնելով հայհոյել։ Սիրելիս, այտենց մարդիկ կան ու կլինեն, այս մեր կոչը, ձեր կոչը, իմ համոզված եմ հազարավոր մեր նման հայերի կոչը, բերելու է մեր բարոյական հաղթանակի, որովհետև մեր հիմա առաջին խնդիրը մեր տղեկին հետ բերելն է ու պաշտպանելն է, իսկ այն մարդիկ, որ աթոռակռիվ են տալիս, դա բարոյական պայքար չի։ Դրանից գրում է, ասում է Մասիսը մերը չի ու հերվից շատ հարցերի մի խառնվեք։ Մասիսը մերն է։ Անձամբ դու, ինչ ես արել Մասիսը հետ բերելու համար։ Անձամբ դու ինչ ես արել Մասիսը հետ բերելու համար։ Գիտեք ինչ, գիտեք մեծ խոսալը մեր ազգին հարիրա, մեծ փրթելը, մեծ խոսալը, բայց իրականում ոչ մի բան, ու միշտ շատ հեշտ ենք մեղադրում ուրիշներին, բայց երբ որ իրականում մենք ոչինչ չենք անում, ու մեր ոչնչությունը ծածկելու համար, իրես ես մի հատ sense օրինակ եմ բերել միշտ, ասել եմ, եթե ուզում ես քո շենքը ամենաբարձրը լինի, ունես երկու տարբերակ, կամ բարձրացնում ես քո շենքը, կառուցում ես, կամ քանդում ես հարևան շենքը։ Իրոք։ Հիմա քանդելը քանի որ ավելի հեշտ է, քան կառուցելը, կա հատուկ տեսակ, որ միշտ քանդում է, միշտ քննադատում է, միշտ ասում է, դուք սխալ եք, դուք էս եք, ձեր net տակտեղից է գալի, հերվից եք խոսում։ Բայց ձեր տենը լավ սարը տեղից է գալի, մոտիկ եք, ինչ եք անում այդ Մասիսը հետ բերելու համար։ Իրոք։ Ասենք Մասիսը տենց բռիլոկ է, հա, գցելու են ջեբներս հետ բերենք։
Ցավում եմ, որ տենց եմ մտածում մարդիկ, բայց էլի այս պարագայում պետք է կենտրոնանանք գործի վրա, Քրիստինե ջան, գործ։ Դրա համար մենք պիտի միավորվենք, ցավը տանեմ։ Իրոք, Որովհետև երբ որ բերենք բոլորը սեղանին դնենք մեր ռեսուրսները, մեր կապերը, մեր գումարները, մեր տալանտները, մեր խելքն ու միտքը, այո։ Մեկը ունի գաղափար, մեկը ունի գումար, մեկը ունի այդ ծրագիրը իրագործելու տաղանդ, ու այսպես կարելի է միավորվելով Բնականաբար։ Խոսում ենք ազգ բանակի մասին, բայց ոչ մի քայլ չեն կարի ազգը բանակ դարձնելու համար։ Իրոք։ Խոսում ենք, որ մենք այսօր ինչքան ինտելեկտուալ մարդիկ ունենք աշխարհում, ու մենք այսօր Հայաստանում մեջ չունենք ռազմարտունաբերություն։ Այնինչ որ պետք է մենք հայտնագործությունների վրա Ադրբեջանը Ես իմ չգիտեմ կառույցները կառուցում, իսկ մենք չենք օգտվում մեր սեփական գաղափարներից։ Ճիշտ է։ Այստեղ է խնդիրը, որ փոխանակ մենք ասենք ժողովուրդ ջան, դուք դրսում եք, մենք ներսում ենք, եկեք իրար հետ միավորվենք, ասում ենք դու սուս մնա, քո ձենը տակ տեղից է գալի։ Այետա քանդում մեր ազգը։ Այդը մենք այդպես արունակենք այդ մասիսը երբեք էլ հետ չենք բերելու։ Բերելու ենք, մենք մեզանով բերելու ենք, դա իմ կյանքից գեր նպատակներից մեկն է ու առաջնայինն է, բերելու ենք մարդու մտքի ուժը սարեր աշխարհջելու, ինչ ոնց որ այս մեր հիմիկվա գործը, մենք մեր տղեկին պետք է հետ բերենք ու մեր հայրենիքը պաշտպանենք ու մաքրենք, սարքենք ծաղկավոր մի երկիր։ Գիտես այլ քո նման երիտասարդները ինձ մեծ ուժ ու թևեր են տալի։ Երեք ես նա զինվորի հետ էի զրուցում սենց էլի Facebook-ով գրելով, ինքը հիմա սահմանին կանգնած է ցրտին սահմանապահում։ Ու որպիսություն հալքեփ հարցեցինք, ես հենց մի հատ տխուր սմայլիկ դրեցի։ Ինքը զինվորը, որ այսօր սահմանապահում, որ ես համոզված եմ դժոխքի մեջով անցել պատերազմի ժամանակ, ինչեր ա տեսե, որովհետև ես գիտեմ ինքը որտեղ ակրվել, չեմ ուզում արտասում։ Ինքը ինձ ասма տխրելու ոչ մի պատճառ չունենք։ Մենք պահելու հայրենիք ունենք։ Ճիշտ է։ Ու եթե մենք սենց զինվորներ ունենք, ու քո նման սփյուռքահայ երիտասարդներ ունենք, մեր ազգը հաղթի։ Ձեր նման կանայք ունենք, Քրիստինե ջան, մենք պետքա ծաղկենք, ուրիշ ձև չկա։ Մենք պետքա ծաղկենք։ 1000 տեղ եք մտնում դուրս գալիս, տեսնում եք ոնց են հարգում, սիրում հայերին։ Այո։ Պետք է դա պահենք, այդ յուրաքանչյուրի շնորհքն է, պետք է պահենք, դա մեր դաստիարակությունն է, որակներն են, չպետք է մոռանանք։ Ով որ շեղվել է կողքից, մի հատ ուշքի եկեք, ժողովուրդ ջան։ Իսկ այդպես որ կողքից խոսացողներ են, երբ իրանք անձապես այս խնդիրներին չեն առաջնորդվել, դրանից էլ է գալիս։ Ցավում եմ։ Քրիստինե ջան, Եվրոպան ուզում է ձեզ միանա անպայման։ Ես ուզում եմ ձեզ միանամ։ Իմիջայլոց ես արդեն քեզի նշել եմ, որ մեր բանի այդ ինչ են ասում կառույցի ճամփան պետք է ներգրավեմ։ Այ մեզ Մեծիրով, ես ուզում եմ Քրիստինա ջան։ Եվրոպայում մենք արդեն մի քանի համայնքների մոտավորապես 8 համայնքի հետ աշխատում ենք այսօր։ Ֆրանսիայում էլ ունենք համայնք, ես անպայման կծանոթացնեմ։ Շատ շնորհակալ եմ քեզ։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Զանգեցիր, իրոք այս պոզիտիվի համար մեզ անհրաժեշտ է այս ամենը։ Անպայման։ Մենք շատ խորը խնդիրներ ունենք, բայց գիտակցությունով ու ռեալ դատելով պետք է առաջ գնանք։ Ուժ ու եռանդ եմ ձեզ ուղարկում։ Պնդություն, ամրություն։ Այն լավ գիտակից հայերը ձեզ հետ են։ Իմ մամաս բոլոր ընտանիքս ձեզ սիրում է, աջակցում է։ Ես էլ ինքս ձեզ կաջակցեմ, ձեզ չեմ աջակցում, մեր հայրենիքի համար կկպնեմ միասին։ Կանենք ինչ որ պետքն է։ Ես շատ մեծ քայլեր եմ ստեղ սկսել, կզանգենք խոսանք Քրիստինե ջան, լավ։ Գրկում եմ, սիրում եմ ձեզ ու յուրաքանչյուր հային եմ սիրում, գժում եմ հայեր ջան ձեր համար։ Առաջ։ Ապրես, շնորհակալություն։ Ապրես։ Խոսքերն ավելորդ են։ Այս մարդիկ են մեր ապագան ժողովուրդ, այս մենք պետք է ուղղակի, ես գիտեմ Սփյուռքում մի քիչ ասեմ պոզիտիվը բան ունենալը, բայց հեշտ է Հայաստանում դժվար է կորուստների գնով, բայց իմացեք, որ մենք հայեր ջան, հայաստանցի մեր սիրելի հայրենակիցներ, Արցախի մեր քույրեր ու եղբայրներ, մենք ձեր հետ ենք։ Եվ մեզ էս անհրաժեշտ է այս պոզիտիվը, մեզ անհրաժեշտ է առաջ նայել, ետ նայելու փոխարեն, մեզ անհրաժեշտ է իրար ձեռք բռնել մատի իրար վրա տնկելու փոխարեն։ Մենք պիտի շատ բան փոխենք, ժողովուրդ ջան, մենք որպես հասարակություն պիտի մի նոր մակարդակի վրա կրթվենք, մի նոր ձևի ամեն իրավիճակին նայեն, փոխենք մեր արժե համակարգը։ Մարդու կյանքը գերագույն արժեք է,
գերագույն։ Եվ ամեն ինչ պետք է անենք, որ մենք պահենք մեր հայերի ցանկացածի կյանքը եւ պետականությունը եւ ազգայինը եւ պատմությունը եւ մշակույթը եւ Հայաստանում եւ Սփյուռքի բոլոր համայնքներում։ Ես շատ ողջունում եմ Եվրոպայի հայերին։ Ես իրանց շատ սիրում եմ։ Ես գիտեմ, որ շատ հայրենասեր մարդիկ են այնտեղ, ինչպես նաեւ Ամերիկայի իմ հայրենակիցներին։ Եվ ես տեսնում եմ աչքովս, ինչպես են Ամերիկայի մեր երիտասարդությունը, այդ ջահելությունը 16, 15, 17 տարեկան, ոնց էին դուխով դուրս եկել, հիմա ոնց է կոտրվել իրանց թևերը։ Բայց ես ձեզ ուզում եմ ասեմ, սիրելիներս, մի կոտրվեք, մի կոտրվեք։ Կյանքում կլինեն եւ վերելքներ եւ վայրեջքներ։ Ուղղակի պիտի վայրեջքի ժամանակ իրար օգնենք, որ չընկնենք, վերելքի ժամանակ իրար օգնենք, որ բարձրանանք։ Պետքա փոխենք այն, ինչ կարանք փոխենք, եւ ընդունենք այն, ինչ որ չենք կարա փոխենք։ Եվ Աստծուց խնդրենք իմաստություն, որ իմանանք դրանց տարբերությունը։ Այն, որ ասեց մեր տղան, սիրենք իրար, հայեր ջան, ես ձեզ սիրում եմ, այը տենց, ես էլ եմ, մի տեսակ ուրիշ ձև ես հայերին սիրում։ Ինչքան էլ գան ինձ հայհոյեն, ինչքան դուք չեք պատկերացնի, իմ թիկունքից ինչքան խփողներ են եղել։ Ու ինչքան, ու հենց հայերը, ու ոչ միայն հիմա, այս ցույցերի ժամանակ, այս գործնեության ընթացքում, հիմա այս պահին, կարևոր չի։ Ես միշտ աղոթում եմ ու ասում եմ Աստված իմ, երբեք թույլ չտաս ես իմ ազգից հիասթափվեմ։ Դու հակառակը ավելի բորբոքի իմ սերի ազգի նկատմամբ։ Ու իրանց սերն էլ իրար նկատմամբ բորբոքի, որ իրար շատ սիրեն, որովհետև այդ սիրո մեջ է մեր ազգային մնայուն արժեքների պահպանումը, որովհետև այդ սիրո մեջ է մեր ազգի փրկությունը։ Եթե չլինի սեր ու հարգանք միմյանց նկատմամբ, չկա միասնություն, չկան ընդհանուր գաղափարներ ու չկա պետություն։ Կոտրվել չկա, այո, մեկը գրել է, իհարկե չկա։ Նազելինա գրի։ Եվ այո, մեր ազգը նենց կանայք ունի, նենց երիտասարդներ ունի, նենց սերունդ ունի, ինչ տաղանդներ ունի։ Մենք ուղղակի նոր կերպարներ պիտի ստեղծենք։ Մեզ 30 տարի հրամցրել են, ասել են, որ հերոս այն մարդն է, որ օլիգարխ է, ում թուրը աչուձախ կտրում է։ Այ հերոսը ինքն է։ Կերպարը ինքն է, որին պիտի բոլորը նմանվեն։ Գողականով ու այլանդակ ձևով հետ խոսաս այետի ընդունելու, որտեղ իրանցն է կյանքը, իրանք են ուժեղները կյանքի։ Բայց փաստը ցույց է տալի, որ այսօր այդ ուժեղները ոչ մի բան են երկաթի առաջ։ Եվ իսկական ուժեղները ու ազգային հերոսները, որ պիտի լինեին, այն մարդիկ են, որ կոմպյուտերի կողքը նստած պետքա ստեղծեին այդ ռազմաարդյունաբերությունը։ Բայց այդ մարդկանց մենք պիտակավորել ենք դոջիկներ։ Դրա համար ոչ մեկ չուզեց է նմանվի այդ մարդկանց, այդ կերպարը վերցնի, ու մենք այսօր ունեցել ենք այն, ինչ որ ունենք։ Ու սրա մեջ անհատներ չեն մեղավոր, այլ ընդհանուր բոլոր հասարակությունը եւ մեր ազգը, անկախ իրանց բնակության վայրից, որ անհեռատես են գտնվել, որ թերագնահատել ենք թշնամուն, որ գերագնահատել ենք մեզ։ Ու հիմա ժամանակն է, որ բոլորս մի հատ վերանայենք մեր արժեքները, վերանայենք ընդհանուր ազգայինի մեջ կոչված հերոսը որն է, ում պիտի հարգեն ու սիրեն, ով է արժանի ազգային հերոս կոչմանը, որովհետև մենք շահ ենք տվել այդ կոչումները ամեն տեսակ անարժանների։ Իմ ինքնից մեկը կա, Ռոբերտ Քոչարյան, իրան փորձեմ միացնեմ։ Միացնում ենք Ռոբերտ Քոչյանը չուզեց մեզ հետ զրուցի։ Այդա Սանոսյան, ձեզ փորձեմ միացնեմ։ Այս երևի ես էլ միացնեմ Ժորժան ու գնամ։ Ես հաճախ կմիացնեմ, այսպիսի միացումներ կանեմ, հարթակ կտամ, որ դուք խոսեք, ձեր մտահոգությունները հայտնեք, զրուցենք իրար հետ, հասկանանք, ինչ կարելի անել, գաղափարներ կիսվենք։ Շատ կարևոր է սա հիմա։ Մեկը գելա Հայաստան, հարցնում են ինչ ես ուզում դառնաս, ասում է պատգամավոր։
Լուսինե Համբարձումյանին միացնում։ Ես արժանի չեմ, ինչին արժանի չեմ։ Ես ինչ-որ բան չունեմ։ Բարև ձեզ, որ մի հատ էլ արժանի որոշեք կամ չորոշեք։ Առանձնապես պիտի մի բան ակնկալեմ, չէ, որ դուք որոշեք ես արժանի եմ թե չէ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում եմ ձեզ։ Նախ ասեք որտեղից եք զանգում, ձեր անունը Լուսին է, չէ։ Իմ անունը այո Լուսին է, Ֆրանսիայից։ Ճիշտ ասած ձեր ձայնը երկու անգամ կրկնվում է, չեմ լսում լավ։ Ես չեմ խոսա, դուք խոսացեք։ Ես ձեզ չեմ լսում, կրկնվում է։ Էդի, չգիտեմ ինչից է, մենք ձեզ շատ լավ լսում ենք։ Ես կլռեմ, դուք խոսեք։ Եղավ, մեծ հաճույքով։ Ուրեմն ես Ֆրանսիայի Լիլ քաղաքից եմ։ Ուղղակի ուզում էի իմ Իմ ձայնը ուղղակի կրկնվում է, ես ինքս լսում եմ իմ ձայնը։ Դրա համար շատ դժվար է խոսել ինձ դրա համար։ Երկու բառ ուղղակի կուզեի ասել մեր հայրենակիցներին, ինչ եմ ուզում ասել։ Ինքս ծնվել եմ Երևան, մեծացել եմ 18 տարեկանում։ Ես եկել եմ երկու բառ ուղղակի կուզեի ասել մեր հայրենակիցներին, ինչ եմ ուզում ասել։ Ինքս ծնվել եմ Երևան, մեծացել եմ 18 տարեկանում։ Ես եկել եմ երկու բառ ուղղակի կուզեի ասել մեր հայրենակիցներին, ինչ եմ ուզում ասել։ Ինքս ծնվել եմ Երևան։ Մի հատ էլ կմիացնենք իրան, Ժորժ ջան, կապերը վատ է։ Լուսինե Համբարձումյանին մի հատ էլ կմիացնենք։ Ջուլիետա Վարդանյանին փորձենք միացնել։ Այո, ականջակալներ որ դնում եք, Ժողովուրդ ջան, ավելի հեշտ է լսվում։ Ու չի արձագանքում մեզ մոտ։ Այո, մեր սխալների վրա, այստեղ գրել մեր սխալների վրա պիտի սովորենք։ Գիտեք, մենք ես ինչքան հասկանում եմ, մենք շատ համառ ազգ ենք, էլի, համառությամբ չենք ուզում սովորենք մեր սխալների վրա։ Չեմ կարողանում իրան միացնել։ Մի հատ էլ եմ փորձում Ժողովուրդ ջան ու երևի թե այս կամ Լուսինեն մի հատ էլ տվեց, մի հատ Լուսինեն լսենք։ Հիմա փորձենք։ Միացանք նորից երևի։ Այո։ Լսում եմ ձեզ։ Ուրեմն ուղղակի մեր հայրենակիցներին Հայաստան ապրող ուզում եմ ասել, կիսվեմ իմ անձնական դժվարություններով, երբ որ լսում եմ, երբ մարդիկ ասում են ձեր ձայնը տակ տեղից է գալիս, ուղղակի այդ առումով եմ ուզում երկու կոմենտար ասել, որ ոչ ժողովուրդ, Եվրոպայում ապրելը ու Ամերիկայում ապրելը հոգեբանորեն մարդիկ շատ դժվարությունների մեջով են անցնում։ Սովորում են լեզու, փորձում են ինտեգրվել, դառնալ ու ցույց տան ապացուցեն այդ երկրին, որ իրանք կարող են դառնալ այդ երկրի մի մասնիկը ու դրանով նաև օգնել իր ազգին, որ ապրում է Հայաստանում։ Ու ցույց տալով, այս ոնց ասեմ, որ ձեզ չթվա մենք այստեղ միլիոնները ապրում ենք, ձեզ էլ ուրիշ ձև ենք նայում։ Ոչ, մենք ապրում ենք այստեղ ու հույս ունենք, որ մի օր գալու ենք մեր երկիր ու ապրենք ձեր հետ հավասար։ Ու այսօր, երբ որ այս ամեն ինչը տեսնում ենք, մենք հոգեբանորեն ավելի ծանր ենք ապրում։ Հայաստանում այսօր, երբ որ այս ամեն ինչը անում եք, ժողովուրդ, մտածեք, ուզում եք
Մոռացել եք երևի ոնց էին վարվում, երբ որ միտինգ էիք դուրս գալիս։ Այն անցած մարդիկ ոնց են վարվել ձեր հետ։ Ոնց են խփել մարդկանց, ոնց են արել։ Հիմա երբ որ մի քիչ օրենք հա սկսում գործել, երբ որ սկսում են պատժվել են մարդիկ, որոնք վատ են վարվում, ձեզ դուրս չի գալիս այդ ամեն ինչը։ Հիմա ուզում եք, որ էլի գնա Փաշինյանը, ինչ որ մյուսը գա, էլի հները գան։ Ինչն է անելու, մեր երկիրը կկործանվի, կդառնանք, ում պես կդառնանք, կդառնանք քրդերի պես, առանց երկիր, առանց ազգ, էդ եք ուզում, մենք չենք ուզում այդ։ Մենք այստեղ ապրում ենք դրսում ու երազում ենք, որ մի օր իմ երեխեն ծնվել է Ֆրանսիայում, ես իրան սովորացնում եմ հայերեն, ես հույս ունեմ, որ ինքը գալու է ապրի ու պիտանի լինի մազգի համար։ Ու էտա մեր երազանքը էտա, մենք այդ հույսով ենք ստեղ ապրում։ Դուք ոնց ուղղակի դուք հասկացեք, որ մենք ամեն ինչ անում ենք, որ մեր մի մասնիկ ուրախությունը ձեր հետ կիսենք։ Մենք ամեն րոպե, ես ամեն օր միանում եմ, առաջին նայում եմ Հայաստանում ինչա կատարվում։ Հայաստանի նորությունով ենք մենք ուրախանում։ Հայի ամբողջ աշխարհում մեկը մի բանի հասնում է, մենք դրանով ենք հպարտանում։ Իսկ դուք մտածում եք մեր ձայնը տակտեղից է գալիս, չէ, սուտ է էդի։ Մենք հոգեբանորեն, ինչքան էլ լավ լինենք ապրենք, հոգեբանորեն մենք կիսատ ենք, որովհետև մենք մեր երկրում չենք։ Ոնց կարելի է մարդ մի ապրի մի հողի մեջ, ինչ որ մի մասնիկ մեզնից միշտ պակաս է, էդի տենց էլ լինելու է, որովհետև մենք մեր հողի մեջ չենք։ Օրինակ ես 2 շաբաթ առավոտյան արտացել եմ, չեմ ուզեցել իմ կառավատից հելնեմ։ Դեպրեսիա եմ տարել շատ, այս ինչ որ կատարվեց, շատ ահավոր իմ վրա ներգործում ունեցավ։ Ու ես գիտեմ, որ այտենց մենակ ես չեմ եղել։ Միջև հիմա մեր մայրիկներ ունենք, մարդիկ ունենք, որոնք չեն կարող աշխատեն ամբողջովին Հայաստանում։ Մենք ապրում ենք դրսում, բայց ապրում ենք Հայաստանով։ Մեր նույնիսկ ժամացույցը, ես այսօր առավոտյան 5-ին եմ քնում, որովհետև նայում եմ ինչա կատարվում Հայաստանում։ Այսինքն նույնիսկ իմ ժամացույցը աշխատում է Հայաստանի ժամացույցին համընկած։ Գիտեք, այդ որ ասում են իրանք չեն պատկերացնում։ Այն ամենը, որ Սփյուռքահայն այսօր անցնում Սփյուռքում։ Ու դրա հետ միասին գիշերները նստում նայում, մի բան օգնում, մի բան անում, առավոտյան էլ այդ այնց հալում աշեղած գնում աշխատանքի, ամբողջ միտքը Հայաստանի հետ, իր հարազատի հետ, իր եւ պակաս չեղավ նայես Սփյուռքի կորուստները։ Ես այնքան մարդ եմ հանդիպել, ում տղան զոհվեց, ում եղբայրը զոհվեց, ում գիտեք բարդ է, ու իրանք չեն պատկերացնի։ Միջև չգան ապրեն դրսում, չտեսնեն դրսի դժվարությունները։ Ես ասել եմ, Սփյուռքահայը կրկնակի խնդիր ունի, կրկնակի, համ տեղային խնդիրները, համ Հայաստանի։ Մենք մեր բեռը կրկնակի ծանր է Սփյուռքահայի։ Ու ես սա ասում եմ որպես հայաստանցի, կյանքիս կեսը Հայաստանում ապրած, կեսը Սփյուռքում ապրած։ Ես միանշանակ ասում եմ, Սփյուռքահայի բեռը կրկնակի ծանր է։ Կրկնակի իր ժամանակն էլ կրկնակի ինքը զբաղված է, որովհետև ինքը զբաղված է եւ տեղի, եւ իր ընտանեկան, եւ նաեւ իր երկրի ճակատագրով։ Այո, ես վստահ եմ, ես շատ համամիտ եմ ձեր հետ, մի բան էլ ավելացնեմ, որ տղաս 14 տարեկան է, ինձ ասում է, երբ որ տեսնում եմ, որ տխուր նստած կամ լացում, ասում եմ, մամ, ինչ անեմ, որ մեծանամ գնամ բանակ Հայաստան կուրախանաս, հպարտ կլինես, ասում եմ, ախր ոնց կլինի։ Մենք այսօրվա դրությամբ այն հոգեկան վատ վիճակում ենք մենք ապրել ու ապրում ենք, որ ժողովուրդ, խնդրում եմ, հասկացեք, մի արեք, այդ ամեն ինչը, որ 5000 դրամի, 10000 դրամի, չգիտեմ, ինչ որ մյուսին լսելով անում եք, դուրս եք գալիս փողոց, մտածեք, մինչև ձեր քայլը անելը, ինչի եք ուզում, ինչ եք սպասում, ապագան որտեղ եք տեսում, ում հետ եք տեսում, մտածեք մինչև այդ քայլերը արեք։ Նոյեմբերի 9-ին էր, այսինքն մեր 9-ին, ձեր 10-ին, Հայաստանի 10-ին, ես իմ աղջկա հետ ունեցած շատ ծանր խոսակցություն եմ, 14 տարեկան աղջկա, երբ որ ես գնացի տուն եւ չոքեցի իրանց երկուսի առաջ ու ասացի, որ կներեք ինձ, ես մեղավոր եմ, ասեցի, ես չկարացա հայրենիքը ձեր համար, ձեր ապագայի համար պահեմ։ Ու որսեցի լացել, ես իմ երեխեք եկել ինձ գրկել են ու ոչ են լացում, այս երեխեքը սնենց սրտանց ու
աղջկաս հարցը, բա մեր զինվորները ինչ պիտի անեն հիմա, բա իրանք տուն են հիմա գնալու, մամ, իրանք հիմա իրանք մամայի մոտ են գնալու, ու ասենք այդ երեխուն ինչ է հետաքրքրում այս ամեն ինչի մեջ, հասկանում ես, իր խնդիրը զինվորների տուն վերադարձներ այդ պահին, ու ինքը այդ իրավիճակի մեջ նույնիսկ իր արդյունքների մեջ ինքը էլի լավ բան գտավ, որ ինձ հույս տար, քանի մենք Սփյուռքում ունենք այտենց Հայաստանը երբևիցե չտեսած, բայց այդքան սիրող երեխեք, մենք դեռ հույս ունենք, ամեն ինչում հույս ունենք։ Այո, տենց է պիտի լինի, մենք ապրում ենք Հայաստանի հույսով, ու պիտի լավ լինի, բոլորս էլ գնալու ենք ու ապրենք մեր երկրում, այդ օրը շուտ է գալու, ժողովուրդ, ուղղակի խնդրում ենք, հասկացեք, խելամիտ եղեք, գիտակից եղեք, մինչև դուրս գալը փողոց ինչ-որ մի բան ուզելը, մտածեք ինչ եք ուզում, ում եք ուզում, արդյոք ուզում եք հինը լինի, մտածեք, խնդրում եմ, ես չեմ Այսօր ասում, գրում են ստից խոսացող եք, ձեր կարծիքով ես իմ անձնական, իմ երեխու հետ ունեցած խոսակցությունը կիսում եմ ստից խոսալու համար, դուք հասկանում եք, որ ասենք, երբ որ ես սենց անձնական ինչ-որ կիսվում եմ, ինձ դնում եմ շատ խոցելի վիճակի մեջ, ասենք ինձ համար այտենց հաճելի է, հա, ինձ դնել խոցելի իրավիճակի մեջ, պետք է ստից խոսամ։ Լավ, Լուսինե ջան։ Չէ, իրոք ճիշտ է, չէ, խնդիր չկա։ Լավ եղեք, բարի երեկո եմ ձեզ ցանկանում, ժողովուրդ ջան, պին մնացեք։ Մենք լավ է լինելու, հույս ունենք, հուսով ենք։ Այո, հույս ունենք ու հավատքով ենք, որ հենց տենց է լինելու։ Այո, Աստված մեզ հետ է, մեզ շատ է սիրում։ Այո, Լուսինե ջան, շնորհակալություն։ Այսօր շատ հաճելի զրուցակիցներ ունեմ, այստեղ մեկը ինձ հատուկ խնդրեց իրան միացնեմ, ես ուզում եմ իրան էլ միացնեմ, տեսնեմ եթե հլը կա իր հայցը, չէ։ Լավ, ուրեմն ժողովուրդ ջան, երևի այսքանով էլ ավարտեմ, այսօրվա ես խոստանում եմ, ես հաճախակի ձեզ կմիացնեմ, որ հարթակ կբացեմ, որ դուք զրուցեք եւ Սփյուռքից եւ Հայաստանից, եթե ունեք հակառակ կարծիք, մի վախեցեք, եկեք արտահայտեք, մենք կարանք քննարկենք, իմ թիմի մեջ առնվազն 2-3 հոգի իմ հետ հակառակ կարծիքն ունեն։ Ու մենք եղել է որ բանավիճել ենք, եղել է որ զրուցել ենք, եղել է որ շատ քաղցր ջիգարով իրար հետ խոսացել ենք տարբեր պրովոկացիոն, այսենց հարցերի շուրջ, բայց միևնույն ժամանակ մենք հասկացել ենք, որ մենք թիմով ենք ուժեղ։ Եվ այստեղ սխալ ու ճիշտ չկա, կա մենք։ Ես ու դու չկա, կա մենք։ Եվ մենքի ճիշտն է ճիշտը։ Եվ մենքն է, որ այսօր միավորել է մեր ազգը եւ բերելու է այն, ինչ որ բոլորս ենք ուզում, չնայած տարբեր հարթակներում ենք դա տեսնում, բայց բոլորս ենք ուզում։ Եվ եթե մենք ազգի մակարդակով հասնենք դրան, որ կարանք նորմալ սիվիլ ձևով բանավիճենք, սիվիլ ձևով խոսենք, զրուցենք, քննարկենք, լուծումներ առաջ քաշենք, ոչ թե խնդիրների մասին միայն բարձրաձայնենք, այլ խնդիրը բարձրաձայնելուց նաև առաջարկենք լուծումներ ու ծրագրեր, միայն այդ ժամանակ մենք կունենանք այն ապագան, որ բոլորս ուզում ենք եւ մեր համար, եւ մեր երկրի համար, եւ մեր սերունդների ապագայի համար։ Ես ուզում եմ մեկ անգամ եւս նշել, որ ես շատ սիրում եմ իմ ազգը եւ ուզում եմ, որ մենք իրար այտենց սիրենք։ Ես ուրախանում եմ, որ տեսնում եմ, որ այտենց շատ մարդիկ կան, որ այդքան անձնվիրաբար նվիրված են հայրենիքին, սիրում են հայրենիքը եւ պաշտպանում են հայրենիքը։ Ես երեկվա այդ զինվորի իմ խոսակցությունից եմ դա զգացել եւ այսօրվա մեր բոլոր զրուցակիցներից եմ դա զգացել։ Ու համարյա թե բոլորն էլ սփյուռքահայեր էին զանգողները։ Այնպես որ սիրելի հայրենակիցներ, մենք ձեզ հետ ենք, մենք միասնական ենք, մեր սերը շատ է, ուղղակի այն պետք է ճիշտ ձևով եւ ճիշտ ուղղությամբ առաջնորդենք։ Այսքանը, հաջողություն ձեզ, բարի գիշեր եւ բարի օր քեզ իմ